Դե, բոլոր սպատկերացնենք, որ բավական կրիտիկական է իրավիճակը այնտեղ գտնվող պացիենտների համար, ովքեր որ իսկապես կարիք ունեն ավելի նեղ մասնագիտացված, և ես կուզեի ընդգծել, որ ժամանակի ընթացքում ինչքան օրերը այս շրջափակման երկարում են, այնքան ավելի դժվար է տարբերակել, այսպես տեղափոխման խիստ կարիք ունեցող կամ առողջական արդեն լուրջ խնդիրներ ունեցողներ, ովքեր որ ունեն դեղորայքի, բժշկական միջամտության կարիք։ Դուք գիտեք, որ վերջին Կարմիր Խաչի կողմից իրականացված տեղափոխման ուրեմն ընթացքում պացիենտներից մեկին ապորինի ձևով ուրեմն առևանգել են, կարելի ասել, և Կարմիր Խաչը հստակ իր դիրքորոշումը ևս այս մասով մի քանի անգամ նշել է, որ սա անթույլատրելի է, ու ունենք են ինչ ունենք այս պահին, և բոլոր աշխատանքները ուղղված են, որ նախ մարդասիրական բեռը, որ այս պահին գտնվում է Կորնիձորում, Հաքարի կամրջի մոտակայքում, կարողանանք անցկացնել և ինչ-որ մի ձևով այդ խիստ կարիքը ուրեմն բավարարենք և վերադառնանք նորմալ ապրանքաշրջանառության և մարդկանց տեղափոխման ազատության շրջափուլ։ Իհարկե, ես նորից եմ կրկնում, գիտեք, բարդ է տարբերակել թիվը, որովհետև եթե մենք ունենք օրինակ հեմոդիալիզով, հեմոդիալիզի կարիք ունեցող պացիենտներ, որոնք որ պետք է շաբաթական 2-3 անգամ ստանան տվյալ ծառայությունը, չկա տրանսպորտ, դեղորայքի և բժշկական նշանակության պարագաների սուղ կարիք, նշանակում է, որ նրանք եթե չստանան այդ օրինակ ծառայությունը, իհարկե նրանց կյանքին կարող է վտանգ սպառնալ։ Երեխաների ինչ, դե գիտեք, որ այս բեռների մեջ նաև մեծ մաս են կազմում երեխաների կատնախառնորդները, և բացի դրանից մենք մեր մասնագետները նաև աշխատում են մեր Ստեփանակերտի գործընկերների հետ և մայրիկներին հնարավորինս հոգեբանական և այլ աջակցություն են ցուցաբերում, որպեսզի կրծքով կերակրումը այսպես հնարավորինս այս պարագայում ուրեմն օժանդակ լինի և մենք քիչ կարիք ունենանք կատնախառնորդների, բայց այս հարցը իսկապես ևս օրակարգում խիստ դրված է։ Կինավանեսյան, ունեք ինչ դեղամիջոցներ ունեն, որոնք որ սուղեբական առհասարակ չկան, որոնք որ ծայրահեղ պետք է ընդունենք։ Իհարկե, այո, ունենք ցանկ, և այդ ցանկից ելնելով էլ հենց կազմել ենք այն ուրեմն ապրանքները, այն դեղորայքը, որը որ հիմա գտնվում է հումանիտար բեռում և կարիք կա այն տեղափոխելու, դրանք քրոնիկ հիվանդների համար նախատեսվող դեղեր են, հակացնցումային, հակաբորբոքային լուծույթներ են, ամենօրյա բժշկական կենտրոններում օգտագործվող դեղորայք է, որը որ խիստ անհրաժեշտ է։ Հաստատելը մշտական է, մենք բոլոր խողովակներով առկա հաստական տվյալները փոխանցում ենք և նկարագրում ենք իրավիճակը, պահանջներ նաև դնելով միջազգային կառույցների առջև իրենց բանդատի շրջանակներում իրավիճակին օր առաջ լուծում տալու, բայց գիտեք, որ Կարմիր Խաչը ունի մանդատ տվյալ հումանիտար իրավիճակներում, ուրեմն թե պացիենտների տեղափոխման, թե հումանիտար դեռների տեղափոխման, բայց նրա աշխատանքները ևս հիմա պարալիզացված են։